Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը։ Ինչ վիճակում է այսօր գտնվում Հայաստանի ներքաղաքական հասարակական կյանքը, մենք լսում ենք գրեթե ամեն օր տարբեր քաղաքական փորձագիտական կարծիք, բայց հետաքրքիր է իմանալ հոգևորականի տեսանկյունը եւ դիրքորոշումը այս ամենի վերաբերյալ։ Այսօր լսելու ենք հոգևորականի տեսակետ, այն էլ ինչպիսի հոգևորականի։ Եվ այսպես, Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Աջապահյան։ Օրհնեցեք խնդրեմ։ Աստված օրհնի։ Շնորհակալություն հրավերն ընդունելու եւ մեզ ժամանակ հատկացնելու համար։ Սրբազան, մեջբերում եմ այսօր վարչապետի ուրեմն խոսքը ազգային ժողովում հնչեցրած։ Լավ, թուրքերը թշնամի են, բայց այդ թշնամությունը ինչ ենք անելու։ Թշնամի լինելով հանդերձ պետք է ստեղծենք դիվանագիտական հարաբերություններ, առևտուր անենք եւ դրսում թշնամի տեսնելուց պետք չէ թուր ու թվանք անել եւ սպանել։ Հիշեցնեմ, խորհրդարանում ասել է Նիկոլ Փաշինյանը։ Դուք ինչպես ընդունեցիք, եթե չեք լսել նրան այս խոսքերը։ Այդ խոսքերը չեմ լսել, բայց ընդհանուր այն գիծը, որ ինքը վարում է, այդ գծի հետ համախոհ չեն իրար հայրությունները։ Դա իրականությունից կդրված մարդու արդահայտություններ են, որովհետև գիտեք, թշնամանքը մեր կողմից չէ, որ սկսվել է։ Մենք չենք հեղինակ այդ թշնամանքի։ Մենք չենք նույնիսկ դահիճ այդ թշնամանքի, մենք զոհերն ենք այդ թշնամանքի։ Հետևաբար իրականությունից կդրված մարդու խոսքեր են դրանք, որ կարծես թե մենք ենք մեղավոր այդ թշնամանքի համար եւ հիմա ժամանակն է, որ մենք ուրեմն զղջանք, ապաշխարենք եւ այլևս այդ թշնամանքը դադարեցնենք։ Մենք թուրքին թշնամի չենք։ Երբեք չենք եղել։ Թուրքն է եղել մեզ թշնամի։ Սա է իրականությունը։ Եվ հետևաբար նա ով թշնամանքը ցանում է, նա պետք է առաջի քայլը կատարի բարեկամական։ Եթե չի կատարում, հակառակը, ասում եմ մոռացի։ Մենք պատրաստ պետք է լինենք ընդունելու, եթե իրենք բարեկամանալու տրամադրություն ունեն։ Որովհետև իրենք դահիճն են եւ մենք զոհը։ Դահիճը պետք է առաջինը ներողություն խնդրի եւ զոհի հետ հաշտություն կնքի։ Թե չէ ստացվում է, որ մեկ եկել է, մեր հայրական տունը բռնագրավել է, գրավել է, հա, եւ իրենց թորները մեր իմ թորներին ասում են եկեք հաշտ խաղաղաբրենք, բայց տունը մնա ինձ։ Այդպես հաշտ խաղաղաբրել չի լինում, դա հավիտենական թշնամանքի հավիտենական նախադրյալն է։ Վերջին շրջանում նա ով առաջինը կատարել է հանցագործությունը, նա պետք է կատարի առաջին քայլը։ Հիմա եթե օրինակ վերցնենք գերմանական եւ հրեական հարաբերությունները, գերմանացիները արեցին առաջին քայլը։ Զղջացին իրենց արածի համար, ներում հայցեցին, հադուցեցին։ Թուրքի ոչ արևելյան թուրքի, ոչ արևմտյան թուրքի կողմից նման քայլ չկա։ Ընդհակառակը նրանք ասում են հայերը այստեղ իրավունք չունեն ապրելու։ Գյումրին թուրքերինն է, Զանգեզուրը Ադրբեջանինն է, բարձում է։ Ուրեմն ապրելու տեղ չեն թողնում մեզ։ Հետևաբար այդ իրականությունից կդրված բարեկամությունը ո՞րն է, այսինքն ես դա ոչ թե բարեկամություն է, այլ դա նահատակություն չի, էշ նահատակություն։ Այսինքն ես պատրաստ եմ զոհ լինելու կարգավիճակում ապրել հավիտյան։ Այո, ինչ որ արել ես, լավ ես արել, ճիշտ ես արել։ Ինչ որ եղել է, շարունակիր դու ապրել իմ տանը, ես էլ իբրև վարձ, որ ապրեմ քո կողմից ինձ տրված տանը։ Գիտակցաբար ենք գնում այսպիսի, չգիտեմ ինչպես ձևակերպել, հա։ Այսինքն ինչի է հնչում նման տեսակետ, այս ինչ վերջին շրջանում մի տեսակ թուրքերի հետ հարաբերությունները հապճեպ կարգավորելու գործընթացներ են։ Ինչով եք սա բացատրում։ Որովհետև մեր իշխանությունները եւ այսօրվա եւ նախկին չկարողացան ոչ մեկ երկրի, գեթ մեկ երկրի չկարողացան համոզել այն բանի մեջ, որ մենք այս թշնամանքի հեղինակները չենք, այլ զոհերն ենք։ Գեթ մեկ պետության չկարողացան համոզել։ Կարծես թե Ֆրանսիային համոզել են, բայց դա ձևական։ Ռուսաստանին կարծես թե իբրև թե ոչ մեկ երկրի, եւ բոլոր երկրների մոտ այն տպավորությունն է, որ այսպես ասած օդար տերմինով trouble maker-ները այս տարածաշրջանում մենք ենք։
մենք ենք այս տարածաշրջանի խնդրահարույց ժողովուրդը, մենք ենք որ խնդիր ենք հարուցում եւ տարածքային անվտանգությունը, ապահովությունը, խաղաղությունը ուրեմն ապակայունացնում ենք։ Եվ ուրեմն եթե մեր իշխանությունների մեջ լինում են մարդիկ, որոնք կարծես կամ պարտադրված կամ կամավորապես ընդունում են այդ տեսակետը, բնականաբար պիտի քայլեր կատարեն այդ իրականությունը շտկելու։ Եվ ո՞րն է այդ քայլերը շտկելու ուղղությամբ, այսինքն ասել որ հա լավ ներողություն, մենք ինչ որ արել ենք, սխալ ենք արել, որ Ղարաբաղը ոչ թե ազատագրել ենք, այլ վերաբերել ենք, հա, սխալ ենք արել, որ թուրքերին թշնամի ենք համարել, սխալ ենք արել, որ Վան եւ Մուշ ենք երկել, Նախիջևան ենք ցանկացել, հա, հիմա այլևս չենք ցանկանում, բոլոր խնդիրները դնում ենք մի կողմ, հաշտ եւ խաղաղ ապրում ենք։ Սա ոչ թե պարտվողականություն է, սա ընդհանրապես աղետ է։ Եթե հայ ժողովուրդը պետք է իր ունեցվածք 9/10-ը զիջի Թուրքին եւ հետո ասի եւ ինքն նախաձեռնող լինի, որ արի ես մի 10-ն էլ մի խլի, ես քեզ հետ պատրաստ եմ հաշտ ու խաղաղ ապրելու, ասա լուծման եղանակ է, բայց արդյոք ճիշտ լուծում է։ Դա նշանակում է, որ մենք վերջնական ընդունում ենք, որ մենք ի վիճակի չենք մեր հարցերը լուծելու, որ մենք ողորմելի ենք, հա, եւ իբրև ողորմելի ասում ենք լավ, թուրք, մենք ընդունեցիք մեր ողորմելիությունը, արի մեզ հետ շփվի իբրև ողորմելու։ Մեծ առումով այդպես չի։ Հիմա այսօրվա իրավիճակը այդպես է։ Բայց դա մենք օրինականացնում ենք, ֆիքսում ենք, դարձնում ենք հավիտենական։ Այսօր ինչ-որ դիտեցի են, որ մեր ազգը ապագա ունի, եւ մենք այդ ապագան կերտելու ենք, ասում եք, չէ՞։ Այո, ես հենց դա եմ ուզում մեջ բերել։ Ապահարում էին այդ ապագայի համար, այդ ո՞րն է այդ ապագա։ Ես դες եմ ուզում հարցնել։ Այս 30,000 քառակուսի կիլոմետրը դրանից դուրս մենք հայրենիք ոչ ունեցել ենք, ոչ ունենք։ Հիմա տեսեք, ես ինչ-որ ասում եմ, ես միլիտարիստական բան չեմ ասում, ես չեմ ասում, որ մենք անպայմանորեն զենքով, ինչպես Ալիևն էլ ասում, ես ոչ չեմ ասում, որ տանկերով պիտի մտնենք Երևան։ Ես էլ ոչ չեմ ասում, որ անպայմանորեն ռազմական ուղիով պետք է լուծվի այս ամեն ինչը, մենք պիտի Ստամբուլը դարձնենք արյանցով կամ եւ այլն։ Այդպիսի բան ես չեմ ասում։ Բայց Նախիջևանի խաչքարերը մերն էին, թե մերը չէին։ Կարսի Արաքելոց եկեղեցի մերն է, թե մերը չի։ Աղթամարը մերն է, թե մերը չի։ Դրանք Թուրքիայի ժառանգությունն են եւ թուրք ժողովրդի ժառանգությունն են, թե մեր ժառանգությունն են։ Ղարաբաղում թողնված Ծիծեռնավանքը, Գրջավանքը եւ մյուս այն վանքերը, որոնք հիմա ադրբեջանական իշխանության տակ են, դրանք մեր ժառանգությունն են, թե ադրբեջանական ժողովուրդ։ Խոսքը այս մասին է։ Մենք մեր ժառանգության տեր ենք, թե տեր չենք։ Որովհետև եթե մենք մոտենում ենք այդ ուղղությամբ, ասում ենք, որ այ Նախիջևանի, Ադրբեջանի եւ Թուրքիայի տարածքում ինչ-որ կա, դա թուրք ժողովրդի սեփականությունն է։ Ուզենա կկործանի, ուզենա կքանդի, ուզենա կձևափոխի, ուզենա կտրամադրի ուդիներին, չի ուզենա չի տրամադրի կդարձնի մզկիթ, որովհետև դա թուրք ժողովրդի ժառանգությունն է։ Մենք համաձայն ենք դրան։ Արցախը ունի ապագա, Հայաստանն ունի ապագա եւ մենք միասին պետք է կերտենք այդ ապագան։ Դուք էլ ասցիք։ Փաշինյանն է ասել։ Որ ապագայի մասին է խոսում Սրբազան։ Աշուտ գիտես, ցանկացած ժողովուրդ ունի ապագա, բայց այդ ապագայում ինչ է գրվել։ Դժբախտություն, թշվառություն, թե երջանկություն, աշուտ ապագա ունի։ Դա մերգապարանոց դեմագոգիկ հայտարարություն ապագա։ Բոլոր ազգերն ունեն ապագա։ Քրդերն ունեն ապագա, եզդիներն ունեն ապագա, ասորիներն ունեն ապագա, ղպտի ժողովուրդներն ունեն ապագա, պապուասներն ունեն ապագա։ Այդ որ ժողովուրդ ապագա չունի։ Անապագա ժողովուրդ չկա։ Նույնիսկ 10,000-անոց 100 հոգի մնացած ժողովուրդները կարող են ապագա ունենալ, բայց ապագա ասելով ինչ ես հասկանում։ Եթե դու ապագա ասելով հասկանում ես կքած ապրել այս տարածաշրջանում, միշտ վախեցած, միշտ սարսափած, ապավինելով Թուրքի, արևելյան եւ արևմտյան Թուրքի ողորմածությանը, ապավինելով պիտի ապրես, դա էլ է ապագա։ Պիտի ապրես առանց քո մշակույթի, առանց քո հավատքի, պարզապես ֆիզիկական գոյությունդ ապահովելով, դա էլ է ապագա։ Ապագան անխուսափելի է։ Այդ ապագանով կարող է կասեցնել, ոչ ոք չի կարող կասեցնել, բայց
Ինչ ես գրելու այդ ապագայի մատյանում։ Վարչապետի այդ խոսքերից հետո բուրըն ծափահարություններ հնչեցին իշխող խմբակցության կողմից, բայց զուգահեռ իրականություն կա, Սրբազան, որտեղ զոհված կամ անհետ եւ գերեվարված զինվորների ծնողները փողոցներ են փակում, մարզպետարանի շենքեր են, ներխուժ, Այլ ապագայի մասը։ որպեսզի իրենց ձայնը լսելի լինի, այսինքն մենք որ երկրի մասին ենք խոսում, այս ինչ զուգահեռ իրականություններ են։ Իրենք ստեղծել են ինչ-որ մի վիրտուալ իրականություն, այդ իրականության մեջ են ապրում։ Այս պատգամավորները Իրենք այս չեն մտահոգում մարդկանց հայ ժողովրդի ցավերը։ Իրենք չեն ապրում հայ ժողովրդի մտահոգություններով, ազգային մտահոգություններով չեն ապրում։ Իրենց մտահոգությունը զուտ անձնական ֆիզիկական ապահովությունն է, զուտ անձնական երջանկությունն է, եւ այդ անձնական երջանկությունների գումարը կազմում է Հայաստանի ապագա։ Ընդամենը անձնական երջանկություն քննելով մարդաց հավաքականությունը կարող է այդպես ուրախ լինել այն պայմաններում, ինչ պայմաններում որ մենք ապրում ենք։ Եթե ազգային մտածողություն ունես, ազգային նպատակներ ունես, ազգային իղձեր ունես, չես կարող երջանիկ լինել այս իրավիճակից, որովհետև աղետի մեջ ենք։ Բայց եթե պարզապես անձնական նկարտումներ ունես, եւ կարող ես ապրել ապազգային օրակարգով, կարելի է ապրել ապազգային օրակարգով ուրախ եւ երջանիկ, ուշտ եւ գես, խնդիր չկա։ Ցանկացած պարագայի, եթե մենք մեզանից հանենք մեր ազգային մտածողությունը, մեր ազգային ողբերգությունները մոռանանք, մեր ազգային իղձերը արհամարենք, կարող ենք ապրել ուրախ եւ երջանիկ։ Ինչպես ապրում են արտագաղթողների մեծ մասը։ Արտագաղթողների մեծ մասը ինչպես է ապրում է ուրախ եւ երջանիկ, որովհետեւ ինքը իրեն օտարում է արդեն ազգային մտահոգություններից, ազգային իղձերից, ազգային ողբերգություններից եւ հատվածաբար եւ ընդրողաբար է մոտենում այդ ամենին, ինչը որ իրեն ձեռնտու է, այնտեղ ինքը հայ է, ինչը որ ձեռնտու չի, այնտեղ ինքը հայ չի։ Աշխարհաքաղաքացի է կամ այդ տեղի երկրի քաղաքացի է։ Ուրեմն այդ նույն տիպի մարդը պատրաստվում են այս մարդիկ ստեղծել Հայաստան, որը չի ապրում հայ ժողովրդի մտահոգություններով, Հայաստանի մտահոգություններով էլ չի ապրում, այլ պարզապես քաղաքացու մտահոգություններով է ապրում, որին պետք է աշխատանք, բարեկեցություն։ Եվ ուրիշ ոչինչ։ Պատերազմում պարտվել ենք, մի քանի հազար զոհ ունենք, անհետ կորածներ, գերիներ, կորցրած հայրենիք, բայց իշխանությունը չի հեռանում, ասում է եկեք միասին կերտենք ապագան։ Սրան զուգահեռ ընդդիմությունը ճիքեր է գործադրում, որպեսզի ոտքի անի ժողովրդին, ժողովուրդը անտարբեր է։ Հանրությունը կներեք թքած ունի։ Ինչ որտեղ ինչ կտան, ինչ եւ այլն եւ այլն։ Ասացեք խնդրեմ, մեր ժողովուրդը այսօր Սրբազան ինչ է ուզում, ում է ուզում որպես առաջնորդ ի վերջո։ Ժողովուրդ ասվածը շատ անորոշ հասկացողություն է։ Ինչ է ժողովուրդը։ Դրա համար ես հաճախ հուսահատում եմ ժողովուրդ ասելուց, ասում հասարակություն։ Հասարակությունը, հայ հասարակությունը, բարձ է որ ինչպես 1915 թվականին, ինչպես 1918, ինչպես 1920, ինչպես հաջորդական այդպես տագնապային տարիներին, այնպես էլ հիմա ցույց է տալիս իրեն, որ ինքը իբրև հիմնական զանգված, իբրև գերակշիռ մեծամասնություն, ինքը զբաղված է անձնական երջանկություն կերտելով եւ ստեղծելով։ Անձնական երջանկությունից եւ անձնական ապահովությունից դուրս մեր հասարակության գերակշիռ մասը ուրիշ ոչինչ չի տեսնում, չի ցանկանում տեսնել։ Եվ այդպիսի հասարակությունը բնականաբար ի վիճակի չէ pedagogiություն ստեղծելու ազգային։ Եվ ցավոք չգիտեմ ում կողմից, նախկին իշխանությունների կողմից, թե այս իշխանությունների կողմից, թե երկուսի կողմից միասին էլ կամ երկուսի կողմից անտարբերության, անփութության, pedagogiության, իմիտացիայի եւ պարոդիայի ստեղծման պայմաններում ստեղծել ենք մի հասարակություն, որտեղ ամեն մարդ մտածում է վերմակ իր վրա քաշելու մասին։ Եվ եթե մի հասարակություն, որը այսպիսի ծանր պայմաններում է, շրջապատված այսպիսի բարեկամ երկրներով, շահագործավոր երկրներով, ապրում է անձնական երջանկություն կերտելու սպասումով եւ մոլուցքով, իրավիճակը սրանից ավելի լավը լինել երբեք չի կարող։
երբեք չի կարող։ Կարող է ավելի վատը լինել, բայց ավելի լավը չի կարող։ Բայց պետք է Եթե նույնիսկ այս բացատրություն լինի, թե չէ։ ծանր պայմաններում մարդիկ մեծահարուստ կամ աղքատ, մեծահարուստ կամ աղքատ զբաղված են իրենց վիճակի բարելավումով, որը անհրաժեշտ է, բայց դա պետք է լինի մարդու գործունեության ընդամենը մի հատվածը, գուցե մի զգալի հատվածը, բայց ոչ ամբողջական հատվածը։ Մենք այն ժողովուրդն ենք, որ դատապարտված ենք, եթե ուզում եք մնալ իբրև հայ, դատապարտված ենք պայքարելու դրա համար, մաքարելու դրա համար։ Ինքնաբերաբար չենք կարող լինել հայ։ Տեսեք, շատ երկրներ, շատ ազգություններ կան, որ ինքնաբերաբար կծնվեն, կապրեն, կմեռնեն առանց իմանալու, որ իրենք այդ ազգությունից են, եւ պետք է չունեն ջանք, պետք չունեն թափելու։ Ռուսը այսօր պետք չունի ջանք թափելու, ռուս լինելու։ Քաղաքական դաշտում ձեր տեսանկյունից ինչ է կատարվում։ Այ իշխանությունը մեղադրում է նախկիններին, падգամավոր կար ասում էր պատերազմում պարտությունը եւս նախկինների ճակերտավոր շնորհքն է։ Նախկիններն ասում են, որ չենք էլ մեկնաբանում Փաշինյանի ասածը, որտեղ ըստ Տեր Պետրոսյանի, հա, բավական վիրավորական արտահայտություններով էր արտահայտվել, չեմ էլ ուզում ասել, մի խոսքով, sense փոխադարձ մեղադրանքներով գնում ենք ընտրության։ Հասարակությունն էլ անտարբեր, ավելի ճիշտ ինչու անտարբեր, եթե ինչ-որ հարսանիք է լինում, ուղղակի լրագրողի այն դիտարկմանը, որ արդյոք ճիշտ է այս պայմաններում նման ճոխ հարսանիք, ասում են անձնական տիրույթ եք մտնում, չի կարելի անձնական, այսինքն ինչ իրականության մեջ ենք ապրում եւ քաղաքական դաշտի կամ քաղաքական process-ների ձեր գնահատականը։ Քաղաքական դաշտ գոյություն չունի Հայաստան։ Դա խաբեություն է, պատրանք է եւ եղել է ի սկզբանե խաբեություն եւ պատրանք։ Ես անցած տարիներին բազմաթիվ անգամներ երբ որ ասել եմ, որ կուսակցություններ չկան Հայաստանում, այլ կան անձերի ակումբներ, միշտ հարվածի տակ եմ հայտնվել, ասելով թե ինչ է այսպեսի բան։ Երբ որ ասել եմ, որ հանրապետական կուսակցությունը դա ակումբ է, մի մարդու ակումբ է, Բարգավաճ Հայաստան կուսակցությունը մի մարդու ակումբ է, հիմա իմ քայլը կուսակցությունը մի մարդու ակումբ է, եւ բոլոր մնացած կուսակցություններն էլ մի մարդու ակումբ են, բացի որոշ իմաստով դաշնակցությունից, բայց որն էլ իր անցած տարիների պատմությամբ այնքան իրեն թուլացրեց, ինք իր ձեռքով այնքան իրեն թուլացրեց, որ այսօր իրենից ուժ չի ներկայացնում։ Մնացած բոլոր կուսակցությունները անձնակենտրոն, մեկ անձի կողմից կառավարվող, ոչ դեմոկրատական ցենտրալիզմ կա, այսպես ասած, ժամանակին ասվելի, ոչ չգիտեմ, կոնսիլիար մոդեցում կա, ոչ բան չկա։ Մենք հոգի է ղեկավարում։ Այսօր հիմա իմ քայլը կուսակցությունը ստեղծեցին եւ պարզվում է հայտնվեցին Հյուսիսային Կորեայում։ Լիդերը խոսում է, մյուսները ծափահարում են։ Վերադարձել են Բրեժնևյան երանելի ժամանակներ։ Ադաբրիամսի ժամանակներին եք վերադարձել, երբ որ մի հոգի խոսում է, մյուսները ծափահարում էին։ Եթե որևիցե մի կուսակցության մեջ չկա ներքին քննարկում, ներքին քննադատություն, ընդվզում, փողոք, փոթորգում, որպեսզի հարցերը լուծվեն, այլ կա մեկ լիդերի ղեկավարում, այդտեղ քաղաքական կյանք լինել չի կարող։ Ուրեմն Հայաստանում չկա քաղաքական կյանք։ Այդ ամբողջ իմիտացիա է, պարոդիա է, եւ ուրեմն այդ քաղաքական կուսակցություններում եղած խմախմբված մարդիկ զուտ անձնական շահեր են հետապնդում 99%-ում։ Պարզապես անձնական հարցեր են լուծում այս կամ այն կուսակցությունում լինելով։ Գաղափարական պայքար չկա, քաղաքական պայքար չկա, գոյություն չունի, տեսլական չկա, թե ինչպիսի երկիր ունենք։ Մենք ենք լինելու, թե ուրիշը, այս է պայքարի բուն էությունը։ Չթողնենք, որ ուրիշը լինի, որովհետեւ մենք լինենք։ Բայց ինչու մենք լինենք, անուն ինչի, անուն որ գաղափարականի, անուն երկրի որ տեսլականի, ոչ մի բան չկա։ Ուրեմն, երբ խոսում եք մեկ քաղաքական պայքար, քաղաքական դաշտ, չկա Հայաստանում քաղաքական դաշտ։ Եթե քաղաքական դաշտ լիներ, ես իրավիճակում չէինք լինի։ Դուք ասում եք ընդդիմություն չի կարողանում հավաքել, որ ընդդիմություն 17 կուսակցություն չի կարողանում հավաքել։ Սա ինչ է նշանակում։ Սա ինչ է նշանակում։ Սա նշանակում է, որ այո, զավեշտի մեջ ենք։ Զավեշտ, որը կարելի է վերնագրել ողբերգություն։
Եվ հիմա երբ որ հոգեվորական խոսում է այն մասին, այո, տեսեք քաղաքականությամբ է։ Եկեք ձեզանից ավելի շատ քաղաքականությամբ են կարողանում զբաղվել, քան դուք ինքները։ Դուք ընդամենը անձնական հաշիվներ եք լուծում իրար։ Եվ անձնական նպատակներ ունեք։ Գաք իշխանության, որովհետեւ բաժանեք այդ իշխանությունները ձերայինների, յուրայինների միջև։ Այս է ձեր ամբողջ նպատակը։ Ոչ մի տեսլական չկա, երբ ապագա ունեք։ Ինչ ապագա։ Որն է այդ ապագա։ Որտեղ պետք է լինի մարդը կուշտ եւ երջանիկ, որը չպետք է ունենա ոչ հավատ, ոչ մշակույթ, ոչ ինքնություն, ոչ պատմություն։ Բայց մեր ժողովուրդը լիդերներ է, չէ՞ ուզում, Սրբազան, օրինակ իրենք լիդեր են, առաջնորդ են փնտրում։ Փաշինյանը, չգիտեմ, Քոչարյանը, Ծառուկյանը, Կիրակոսյանը, Կարապետյանը, ինչ որ մարդկանց են փնտրում, փրկիչներ են փնտրում։ Ուրեմն ժողովուրդները լիդերի պետք են ունենում ճգնաժամային պահերի։ Եվ լիդերը ի հայտ է գալիս ճգնաժամային պահերի։ Մենք ցավոք այն ժողովուրդն ենք, որ ճգնաժամային պահերի լիդեր չենք ունեցել եւ չենք ունենում առ այսօր։ 15 թվականի լիդեր չենք ունեցել, 18-ին չենք ունեցել, 20-ին չենք ունեցել, չունեցանք այս 30 տարի, չունենք այսօր։ Ուրեմն ինչ որ ասում եմ կարող է խորը հուսահատական թվալ, բայց ախտորոշումը պետք է անել։ Ախտորոշումը պետք է կատարել։ Լիդերները հայտնվում են ճգնաժամային պահերի։ Հենց օրինակի համար մեր հարևան երկրում, չէ, երկրներում թուրքական միտեղ Աթաթյուրք հայտնվեց, ամենաճգնաժամային պահին, երբ որ խորտակված էր երկիրը։ Մաս արված էր այլևս։ Թուրքիան գոյություն չուներ։ Եվ հայտնվեց լիդերը, որ փրկեց այդ երկիրը թուրք ժողովրդի համար։ Նույն Ադրբեջանը քայքայվում էր, երբ որ եկավ մեր կողմից հեգնված, ծաղրված Հեյդար Ալիևը, այս Ալիևի հայրը, եւ փրկեց երկիրը, վերականգնեց իրավիճակը եւ ուղի հարտեց այդ երկրի հետագա բարգավաճման համար։ Հիմա մենք այդ ուղին պետք է անցնենք։ Ուրեմն հայ ժողովուրդը չի կարողանում ճգնաժամային պահի լիդեր որոշի։ Որովհետև լիդերը չի կարող գալ եւ ասել ես լիդեր եմ։ Ժողովուրդը պիտի այդ մարդուն համարի լիդեր, ղեկավար, առաջնորդ։ Լսի նրա ձայնը, գնա նրա հետևից։ Մեծամասնությունը գոհ։ Հիմա կա այդ տենց առաջնորդ քաղաքական արենայում։ Եթե կա դուք տվեք անունը։ Եթե կա դուք տվեք անունը։ Սպասում ենք, Եթե լիներ, արդեն տեսանելի պիտի լիներ։ հետևաբար ուր ենք գնում։ Տեսանելի պիտի լիներ։ Հետևաբար ուր ենք գնում եւ ինչ է մեզ սպասվում 1 րոպե։ Հիմա հենց եթե այսպես շարունակվի ոչ մի լավ տեղ չենք գնալու։ Գնալով խորտակվելու եք եւ լինելու է այն ապագան, ինչը նախատեսում է կամ կանխատեսում է կամ ուզում է այսօրվա վարչապետը։ Այդ ապագայի մեջ եք լինի։ Իսկ այդ ապագան շատ թշվառ ապագա է։ Այո, կարող է լինել կուշտ, փորերս կուշտ կարող է լինել, տակներս չոր կարող է լինել, բայց մենք իբրև ազգ կլինենք աշխարհի ամենաթշվառ ազգերից մեկը։ Եթե մենք իրոք չկարողանանք համախմբել մեկ գաղափարի կամ մեկ առաջնորդի շուրջ։ Ոչ գաղափար ենք ուզում, ոչ առաջնորդ ենք։ Մենք էլ չգիտենք ինչ ենք ուզում։ Այո։ Շնորհակալություն հարցադրույցի համար։ Հարգելի հեռուստադիտողներ, ես հիշեցնեմ 24-ը ուղիղ կապեր հաստատել Շիրակի թեմի առաջնորդ Միքայել arczepiskopos Հաջապահյանի հետ, ում հետ փորձեցինք հասկանալ Հայաստանում ստեղծված հասարակական քաղաքական մթնոլորտը, հնարավոր ելքել է ստեղծված իրավիճակից եւ ինչ է կատարվում մեր հանրության հասարակական տրամադրությունների հետ։ Շնորհակալություն նաեւ ձեզ ուշադրության համար։